Եթերում երկիրն այսօրի հիմնական թողարկումն է, այսօր տաղավարում աշխատում եմ ես, Սիլվի Մուրադյանը, բարի երեկո։ Օրվա կարևորագույն իրադարձությունները բաց չթողնելու համար շարունակեք մնալ մեր եթերում։ Իշխանությունների այն պնդումները, որ զիջումներով կարելի է խաղաղության հասնել, հավելյալ խոցելիություն է ստեղծել Հայաստանի համար։ Այս մասին իր Facebook-յան էջում գրել է ազգային ժողովի պատիվ ունեմ խմբակցության քարտուղար Տիգրան Աբրահամյանը։ Ադրբեջանական հրետորաբանությունը COP29-ին ընդառաջ բավականին սրվել է։ Թե ինչով է դա պայմանավորված, պետք է դեռ մանրամասն ուսումնասիրել։ Ընդ որում թվում էր, թե Ադրբեջանն իր միջազգային խոշոր միջոցառումը պետք է օգտագործեր իր խաղաղասիրական կառուցողական դիրքորոշումները ներկայացնելու համար, սակայն ինչ որ բանա ինչ է։ Ալիևը հատկապես վերջին շրջանում ակտիվ քննադատում է միջազգային այն դերակատարներին, երկրներին, որոնք ինչ-որ կերպ աջակցում կամ սատարող հայտարարություններ են հնչեցնում Հայաստանի մասին։ Դեռ չեմ խոսում Հայաստանի դեմ միջեցվող նախապայմանների եւ սպառնալիքների մասին։ Հայաստանյան իշխանությունների այն պնդումները, որ զիջումներով կարելի է խաղաղության հասնել, ոչ միայն մեզ չի մոտեցրել իրական խաղաղության, այլ հավելյալ խոցելիություն է ստեղծել Հայաստանի Հանրապետության համար, գրել են։ Պետությունը զիջում է հարկերով եւ պետական բյուջեից տալիս է աջակցություն։ Ինչքանով է դա ծախսարությունավետ։ Այն գումարները, որ մենք նախատեսում ենք բարձր տեխնոլոգիական ոլորտի պետական աջակցության մասին կոնկրետ ձեռնարկությունների, դրանք պետք է լինեն արդյունքային չափելի։ Այս մասին ազգային ժողովի հանձնաժողովում ասաց Թադևոս Ավետիսյանը, բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարար Մխիթար Հարապետյանին։ Ծրագրային բյուջետավորման ժամանակ դուք պարտավոր եք ցանկացած բյուջետային ծախսի գոնե նվազագույն ակնկալվող արդյունք ունենաք։ Դուք որպես լիազոր մարմին մի շարք փոփոխություններ եք բերում, որը ունի և ֆինանսական ծախս, և հարկերի զիջում։ Փողը հանրության գրպանից տրվում է ձեզ, դուք ծախսում եք մասնակի կամ ամբողջական, որինչ ունենանք մենք, որ ունենանք բարի ցանկություններ կամ վաշ խոսող նախարար, հավելեց Ավետիսյանը։ Ցանկացած ծրագիր, ինչքան էլ բարդ լինի, նոր լինի, ինքը պետք է ունենա որոշակի ոչ ֆինանսական ցուցանիշներ, որով գոնե նվազագույն հնարավոր լինի գնահատել, ինչքանով ենք մենք տեղ հասել։ COP29-ին մասնակցելու հետ կապված դեռևս որոշում չունենք, այս մասին լրագրողների հետ զրույցում ասաց արտաքին գործերի նախարարի տեղակալ Վահան Կոստանյանը։ Վստահաբար այն պահին, երբ որ լինի որոշում, մենք պաշտաշ կերպով կտեղեկացնենք, թե արդյոք մասնակցում ենք վերջնական որոշում կամ մասնակցելու կամ չմասնակցելու և ինչ մակարդակով կմասնակցենք։ Եվրոպական երկրների հայտարարությունները COP29-ին ընդառաջ գերիների հետ կապված խոսում են այն մասին, որ գերիների խնդիրների հասցեագրումը շատ կարևոր է, և մենք նույնպես այդ աշխատանքներն ենք տանում, որ բոլոր հայ ռազմագերիները եւ այլ պահվող անձինք ի վերջո վերադառնան Հայաստան, ասաց նա։ Հարցին այս պահին COP29-ի շրջանակներում գերիների վերադարձի խաղաղության հետ կապված քննարկումներ կան Բաքվի հետ, Կոստանյանն ասաց, ընդհանուր բանակցային դինամիկայից պետք է դատել։ Բնականաբար կան խողովակներ, որոնցով ընթանում են շփումները, այդ թվում նաեւ Ադրբեջանի կողմից ուղարկված նախագծի 11-րդ խմբագրումը ստացանք վերջերս եւ դիտարկում ենք։ Դեռևս մնում են, շարունակում են մնալ հարցեր, որոնց շուրջ երկու կողմերի տեսակետները տարբերվում են, բայց մենք տեսնում ենք հնարավորություն այս տեսակետները դիտարկելու։ Հայաստանի Հանրապետությունը շարունակում է շահագրգռված լինել Ադրբեջանի հետ տարածքների կարգավորման գործընթացում և կարծում ենք դրական հաղորդագրություններ են, որոնք օգնում են այս գործընթացին, ինչպես նաև երկու պետությունների հանրությունների նախապատրաստմանը։ Լրագրողի դիտարկմանը, որ օրերս Ադրբեջանից գաղտնազերծել են խաղաղության պայմանագրի չհամաձայնեցված կետերը, որոնց մեջ կան ԵՄ դիտորդների դուրսբերման, սահմանադրության փոփոխման, Ադրբեջանի դեմ ներկայացված միջազգային հայցերից հրաժարվելու հետ կապված հարցեր, փոխնախարարն ընդգծեց։ Հինգշաբթի այդ հարցին պատասխանել եմ կառավարության նիստից հետո, կրկնելու կարիք չեմ տեսնում։ Հայաստանում երեխաների պաշտպանության համակարգը մի շարք խնդիրներ ունի, սկսած ուսումնական հաստատություններում երեխաներին բուլինգի ենթարկելուց, մինչև սեռական բռնության ենթարկված երեխաներին թիրախավորելն ու այդ արատավոր երևույթն արդարացնելը։ Այս մասին ազգային ժողովի ամբիոնից հայտարարեց մարդու իրավունքների պաշտպան Անահիտ Մանասյանը, ելույթ ունենալով մարդու իրավունքների պաշտպանության և հանրային հարցերի մշտական հանձնաժողովի որոշմամբ հրավիրված խորհրդարանական լսումներում։ Մանասյանի խոսքով պետք է անդրադառնալ երեխաների հանդեպ ոչ միայն ֆիզիկական, այլև հոգեբանական և այլ բռնության տեսակներին։ Մանասյանը նշեց, որ շատ լուրջ խնդիրներ կան նաև երեխայի կրթության իրավունքի իրացման ոլորտում, սկսած նախադպրոցական կրթությունից, քանի որ դեռ կան մի շարք համայնքներ, որոնք չունեն մանկապարտեզներ։ Խնդիրներ կան նաև պարտադիր կրթությունից դուրս մնացած երեխաների բացահայտման տեսանկյունից։ Բազմաթիվ խնդիրներ կան նաև հաշմանդամություն ունեցող երեխաների կրթության իրավունքի հետ կապված։ Միպի դիտարկման համակարգային խնդիրներից է նաև տնային կալանքի տակ գտնվող երեխաների կրթության ապահովումը։ Անդրադառնալով հայտնաբերված
խնդիրների լուծումներին Մանասյանը շեշտեց, որ Հայաստանում ամբողջովին պետք է վերափոխվի բարեփոխվի խնամակալության և հոգաբարձության ինստիտուտը, քանի որ այդ մարմինները ունեն պատշաճմտություններ երեխաների խնդիրներն արձանագրելու և դրանք հասցեագրելու ուղղությամբ։ Հայաստանը երկրորդ անգամ ռուսական կողմին է ուղարկել իր առաջարկությունները։ Երկրում ռուսական ալիքների հեռարձակումը կարգավորող միջկառավարական համաձայնագրում փոփոխություններ կատարելու վերաբերյալ։ Այս մասին լրագրողների հետ զրույցում ասել է բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարար Մխիթար Հայրապետյանը, անդրադառնալով հարցին, թե ինչ քայլեր են արվում ռուսական հեռուստաալիքների համաձայնագրի մասով։ Հաստատողը ստորագրվել էր 2020 թվականին։ Համաձայնագրի նպատակն է երկու երկրի եթերներում բացառել այն հաղորդումները, որոնք իրենցից կներկայացնեն միջամտություն ներքին գործերին, վիրավորանքներ մյուս երկրի և ժողովրդի հասցեին։ Մենք 4 ամիս առաջ միջպետական համաձայնագրում փոփոխություններ անելու առաջարկներ ուղարկել ենք մեր ռուս գործընկերներին։ Արձագանքը չենք ստացել ու մի ամիս առաջ նույնպես նույն առաջարկներն ուղարկել ենք։ Այժմ ակնկալում ենք, որ արձագանք կստանանք հասկանալու մեր ռուս գործընկերների պատկերացումները։ Արդյոք հնարավոր են համարում այդ փոփոխությունները, թե ոչ, նշել Հայրապետյանը։ Հարցին, եթե արձագանք կրկին չլինի, հնարավոր է արդյոք միակողմանի պայմանագիրը խզվի, նախարարը խուսափեց պատասխանել լրագրողին ուղղակի լավոր մաղթելով։ Ռուսաստանի նախագահի մամուլի քարտուղար Դմիտրի Պեսկովը հերքել է Միացյալ Նահանգների նորընտիր նախագահ Դոնալդ Թրամփի և Ռուսաստանի առաջնորդ Վլադիմիր Պուտինի հեռախոսազրույցի մասին լուրերը։ Խոսակցություն չի եղել, ընդգծել է Պեսկովը։ Նախորդային տեղեկություններ էին տարածվել, որ Վլադիմիր Պուտինն ու Միացյալ Նահանգների ընտրությունները հաղթանակած Դոնալդ Թրամփը նոյեմբերի 7-ին հեռախոսազրույց են ունեցել և քննարկել ուկրաինական հակամարտությունը։ Ռուսաստանի ԱԴՑ-ն տեսանյութ է տարածել ռուսական ռադիոէլեկտրոնային պայքարի ուղղաթիռի առևանգման ուղղված Կիևի գործողության խափանման մասին։ Ավելի վաղ Ռուսաստանի ԱԴՑ-ի հանրային կապերի կենտրոնը հայտնել էր ուղղաթիռի առևանգման ուղղված Ուկրաինայի պաշտպանության նախարարության հետախուզության գլխավոր վարչության գործողությունը կասեցնելու մասին։ Ուղղաթիռն առևանգելուց առաջ օթաչուին առաջարկել են թունավորել անձնակազմի մյուս անդամներին։ Այս մասին օթաչուն ինքն է պատմում ԱԴՑ-ի տեսանյութում։ Ուկրաինայի հատուկ ծառայությունների ներկայացուցիչը նրա հետ կապ է հաստատել Telegram-ի միջոցով, նրան ուղարկելով նյութերի անուններն ու դեղաչափերը։ Օթաչուի խոսքով ընտանիքը պետք է մեկներ արտերկիր, հետո Ուկրաինայի հատուկ ծառայությունները նրանց կտանեին Քիշնև, այնուհետև Ուկրաինա։ Օթաչուն այս ամենի մասին տեղեկացրել է անձնակազմի անդամներին։ Առևանգման համար ուկրաինական հետախուզությունը ռուս օթաչուին $750,000 է առաջարկել։ Ռուսաստանի ԱԴՑ-ն նաև ցուցադրել է Կիևի գործողության խափանման ժամանակ ստացված տվյալների հիման վրա ուկրաինական դիրքերին ռուս սիմվորականների հասցված հարվածի կադրերը։ Այսօր Ադրբեջանում մեկնարկում է կլիմայի փոփոխության մասին ՄԱԿ-ի շրջանային կոնվենցիայի կողմերի հանձնաժողովի 29-րդ նստաշրջանը։ Այս կապակցությամբ Ադրբեջանը ժամանել Եվրոպական միության խորհրդի նախագահ Շարլ Միշելը։ Հեյդար Ալիևի անվան միջազգային օդանավակայանում Շարլ Միշելին դիմավորել են Ադրբեջանի պաշտպանական արդյունաբերության նախարար Վուգար Մուստաֆաևը և այլ պաշտոնյաներ։ Ադրբեջանում COP29-ն անցկացնելու որոշումը կայացվել է 2023 թվականի դեկտեմբերի 11-ին Դուբայում կայացած COP28 լիագումար Որոշումն ընդունվել է այդ թվում պաշտոնական Երևանի աջակցության շնորհիվ, ինչի դիմաց Բաքուն համաձայնել է ազատ արձակել 32 հայ ռազմագերիների։ Կլիմայի համաժողովը տեղի կունենա նոյեմբերի 11-ից 22-ը։ Միջոցառման շրջանակում Ադրբեջանի մայրաքաղաքը կընդունի շուրջ 70,000 օտարերկրյա հյուրերի։ Հայաստանի ԱԳՆ-ի փոխանցման Բաքուն մասնակցելու հրավեր է ուղարկել Երևանին։ Գազայի հատվածում վերջին մեկ օրվա ընթացքում առնվազն 49 պաղեստինցի է զոհվել Իսրայելի բանակի հարվածների հետևանքով, այս մասին հայտնում է Ալ Ջազիրան։ Ըստ լրատվամիջոցի առաջիկա ժամերի ընթացքում Սաուդյան Արաբիայում անցկացվող արաբական իսլամական գագաթնաժողովի ընթացքում մի շարք երկրների ղեկավարներ կքննարկեն Իսրայելի ռազմական գործողությունները Գազայում և հարձակումները Լիբանանի վրա։ Ավելի վաղ պաղեստինյան անկլավի առողջապահության նախարարությունը հայտնել էր, որ 2023 թվականի հոկտեմբերի ցիվեր Իսրայելի հարվածներից Գազայի հատվածում զոհերի ընդհանուր թիվը գերազանցել է 43,600-ը, վիրավորվել է գրեթե 103,000 մարդ։ Իսրայելը Գազայի հատվածում գործողությունները սկսել ի պատասխան պաղեստինյան Համաս արմատական շարժման հարձակման, որի հետևանքով Իսրայելում 1200 մարդ էր զոհվել, շուրջ 250 մարդ գերեվարվել, դեռ շուրջ 100 պատանդ գտնվում է Համասի մոտ։
Թեհրանը պատրաստ է Եվրոպայի հետ երկխոսության և եվրոպական երկրները պետք է չեղարկեն Իրանի նկատմամբ պատժամիջոցները, հայտարարել է երկրի արտաքին գործերի նախարար Աբաս Արաղչին գերմանական դեղշպիգել ամսագրի թղթակցին տված հարցազրույցում։ Այս մասին գրում է RIA Novosti-ին։ Ես պատրաստ եմ եվրոպացիների հետ երկխոսության, Ռուսաստանի հետ մեր համագործակցության վերաբերյալ։ Եկեք երկխոսենք և մի կողմ թողնենք պատժամիջոցները։ Դրանք միայն բարձրացնում են խնդիրները և երբեք չեն օգնել լուծել Իրանի հետ խնդիրը։ Իմ հայտարարությունը սա է, մոռացեք պատժամիջոցները, դրանք չեն աշխատել նախկինում, չեն աշխատում հիմա և չեն աշխատելու ապագայում, ասել է Արաղչին։ 2015 թվականին Մեծ Բրիտանիան, Գերմանիան, Չինաստանը, Ռուսաստանը, Ամերիկայի Միացյալ Նահանգները, Ֆրանսիան և Իրանը կնքել են միջուկային համաձայնագիր, գործողությունների համատեղ համապարփակ ծրագիր, որը ներառում էր պատժամիջոցների վերացում Իրանի միջուկային ծրագրի սահմանափակումների դիմաց։ Միացյալ Նահանգները նախագահ Դոնալդ Թրամփի օրոք 2018 թվականի մայիսին դուրս է եկել գործողությունների համատեղ համապարփակ ծրագրից և վերականգնել Թեհրանի հետ պատժամիջոցները։ Ի պատասխան Իրանը հայտարարել է համաձայնագրով ստանձնած իր պարտավորությունների փուլային կրճատման մասին, հրաժարվելով միջուկային հետազոտությունների, ցենտրիֆուգների ու ուրանի հարստացման մակարդակների սահմանափակումներից։ Գերմանիայի դաշնային կանցլեր Օլաֆ Շոլցը հայտարարել է, որ ցանկանում է զրուցել Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինի հետ Ուկրաինայում ստեղծված կացությունը քննարկելու նպատակով։ Ես որոշել եմ պատշաճ պահին զրուցել Ռուսաստանի նախագահի հետ, ARD հեռուստաընկերությանը տված հարցազրույցում նշել է Շոլցը։ Լրագրողի ճշտո հարցին, թե երբ է այդ ճիշտ պահը, գերմանական կառավարության ղեկավարը պատասխանել է շուտով։ Դրա հետ մեկտեղ Շոլցը նշել է, որ ապագա խոսակցության թեման ինքը քննարկելու է նաև պաշտոնական Կիևի հետ։ Ուկրաինան կարող է վստահել մեզ և չպետք է վախենա, որ կարող է միայնակ մնալ, նշել է Շոլցը։ Նոյեմբերի 10-ին Բրյուսելում տեղի ունեցավ մարդու իրավունքների, սոցիալական արդարության և կլիմայի փոփոխության դեմ պայքարի աջակցության բազմաբնույթ ակցիա։ Ակցիայի նպատակներ առաջին հերթին դատապարտելը COP29-ի գագաթնաժողովը հյուրընկալող Ադրբեջանի ընտրությունը մարդու իրավունքների ոլորտում իր վիթխարի արդյունքների պատճառով։ Բելգիայի հայդահայդատի երիտասարդական դաշնակցության անդամ Արամ Գևորքյանի խոսքով մասնակիցները հավաքվել էին արտահայտելու իրենց հավաքական վրդովմունքը Ադրբեջանում COP29-ի անցկացման աղմկահարույց որոշման կապակցությամբ։ Ավելի քան 150 000 Արցախից բռնի տեղահանված հայերն ունեն իրենց նախնիների տարածք վերադառնալու հիմնարար իրավունքը։ Վերադարձի այս իրավունքը պետք է իրականացվի միջազգային երաշխիքների ներքո, ապահովելու իրենց հազարամյա հայրենիքում անվտանգանցումը և վերաբնակեցումը։ Դոնալդ Թրամփը նախատեսում է Ռուսաստանին և Ուկրաինային նստեցնել բանակցությունների սեղանի շուրջ ԱՄՆ նախագահի պաշտոնը ստանձնելու հենց առաջին օրը։ Այս մասին ասել է նորընտիր նախագահի մամուլի քարտուղար Քերոլայն Լիվթինը։ Նրա խոսքով նախագահական ընտրություններում հաղթանակից հետո Թրամփը հնարավորություն է ստացել քննարկելու խաղաղության համաձայնագիրը Մոսկվայի և Կիևի միջև և պատրաստվում է որքան հնարավոր է շուտ վերջնել ռազմական հակամարտությանը նրանց միջև։ Թրամփի երթմնակալությունը կայանալու է 2025 թվականի հունվարի 20-ին։ Եմենի հութիները հայտարարել են, որ հիպերձայնային բալիստիկ հրթիռով հարձակվել են Թել Ավիվի մոտ գտնվող իսրայելական ռազմակայանի վրա։ Այս մասին հաղորդում է Ինտերֆաքսը վկայակոչելով արաբական միջակայք լրատվամիջոցների։ Ըստ Ալ Արաբիայի, հութիները հարված են հասցրել Նահալ Սորեկ ռազմակայանին։ Խռովարարների պատմամբ հրթիռային հարվածը ճշգրիտ է եղել և հանգեցրել է հրդեհի։ Ավելի վաղ իսրայելցի զինվորականները հայտարարել են, որ օդային տագնապի ազդանշաններ են հնչել Հորդանան գետի արևմտյան ափի հարավում և Շֆելայի շրջանում։ Զինվորականները նկատել են Եմենի կողմից թռչող հրթիռը և այն կալանել նախնական իսրայելի օդային տարածք մտնելը։ Մինչ այդ զինվորականները 4 անօթաչու թռչող սարք են խոցել, որոնք դեպի իսրայելային թռչում արևելքից։ Դրանցից 2-ը ոչնչացվել են իսրայելի օդային տարածք մտնելուց առաջ։ Գրոհի համար պատասխանատվություն է ստանձնել Իրաքի իսլամական դիմադրությունը։ Վրաստանը բաց է թողել հնարավորությունը, սակայն պետք է եվրոպացի ընկերների օգնության վերագտնի այն։ Այս մասին ասել է Վրաստանի նախագահ Սալոմե Զուրաբիշվիլին ԵՄ 8 երկրների արտաքին հարաբերությունների հանձնաժողովների նախագահների հետ հանդիպումից հետո։ Ինչպես նշել է նախագահը, նրան ժամանումը եվրոպական աջակցության ևս մեկ նշան է։ Եվրոպան մեզ չի հուսահատեցնում և շարունակում է հավատալ Վրաստանին և Վրաստանի եվրոպականությանը, Վրաստանի ժողովրդի եվրոպականությանը, ինչը բազմիցս արտահայտել է այս 30
23 տարիների ընթացքում։ Կառավարության շեղումը ցանկացած ժողովրդավարական սկզբունքներից միշտ բողոքի տեղի է տվել այս երկրում, ասել է Զուրաբիշվիլին։ Նրա խոսքով վրացական հասարակությունն իսկապես եվրոպական է, թեև երկիրը չունի ժողովրդավարական իշխանություն։ Սա մի երկիր է, որտեղ հասարակությունն իսկապես եվրոպական է, այն ժողովրդավարական է, բայց ցավոք չունի ժողովրդավարական կառավարություն։ Այն ունի միակուսակցական իշխանություն, որը տիրացել է այս երկրի գրեթե բոլոր ինստիտուտներին, և մենք նման արդյունքներ ենք ստացել այս ընտրություններում։ Ճգնաժամն ակնհայտ է, մեր ընկերներն այստեղ են, որպեսզի միասին աշխատեն գտնելու ուղիներ, Վրաստանը դուրս բերելու այս ճգնաժամից, ասել է Զուրաբիշվիլին։ Նախագահը հավելել է, որ իրենք արդար ճանապարհով կվերադառնան նոր ընտրություններին, որպեսզի երբ ժամանակը գա, Վրաստանը ունենա լեգիտիմ խորհրդարան, օրինական կառավարություն և լեգիտիմ նոր նախագահ։ Սա մեր ճանապարհն է, մեր ճանապարհը կայունության, ժողովրդավարության և Եվրոպայի ճանապարհն է։ Վրաստանն այլ ճանապարհ չունի, մեր ընկերները, որոնք այստեղ մեզ հետ են, խորապես համոզված են դրանում, ասել է Սալոմե Զուրաբիշվիլին։ Նոյեմբերի 10-ին Լենո մարքեթինգային ընկերությունը կազմակերպել էր բիզնես ֆորում։ Ֆորումի նպատակն է հնարավորություն տալ տարբեր ոլորտի բիզնեսմեններին ներկայացնել իրենց գործունեությունը, ինչպես նաև ձեռք բերել նորանոր համագործակցություններ։ Բիզնես ֆորումի նպատակը գործընկերներ գտնել, գործարար մարդկանց հետ ծանոթություններ հաստատել, հաճախորդներ ներգրավել, ինչու՞ չէ, ճանաչելիությունը բարձրացնել։ Բիզնես ֆորումները շատ կարևոր են ընկերության զարգացման, ինչպես նաև ոլորտում բիզնեսների զարգացման համար։ Հենց այս սկզբունք Հովե ֆորումին մասնակցել նաև Էկոփեն ընկերությունը, որը զբաղվում է հայկական արտադրության էկոգրիչների արտադրությամբ։ Էկոփեն ապրանքանիշի գրիչները ամբողջությամբ ձեռքի աշխատանք են։ Շատ բույսերի ու բանջարեղենների սերմեր կան գրիչների վրա ամրացված։ Ընկերությունն անում է ամեն բան, որպեսզի էլ ավելի մոտ լինի բնությանը։ Այս Հովե ֆորումի մասնակցության նպատակն է մեր ընկերության ապրանքանիշը ևս մեկ անգամ ներկայացնել մեր գործընկերներին և ունենալ հաճելի համագործակցություններ։ Մենք պատրաստում ենք թղթից էկոգրիչ, որոնք ամբողջությամբ ձեռքի աշխատանք են։ Այս էկոգիշների միջոցով մենք փորձում ենք պաշտպանել շրջակա միջավայրը, ինչպես նաև խթանել հայկական արտադրությունը։ Էկոգիշներ պատվիրելու համար կարող են զանգահարել 033 88 88 34 հեռախոսահամարով, ինչպես նաև կարող են մեզ հետ կապ հաստատել Facebook, Instagram, Telegram-յան ալիքներով։ Իր ուսանողներին էլ տեխնոլոգիապես զինված Էլբակյան կրթահամալիրը նորացված դասընթացներ և դասավանդման նոր մակարդակներ է առաջարկում։ Էլբակյան կրթահամալիրը Մալիրում ուսանողները կարող են սովորել ինտերիեր, գրաֆիկ, UI/UX դիզայն, ծրագրավորում, SMM, ռոբոտաշինություն, համակարգչային նախնական գիտելիքներ, նկարչություն, լուսանկարչություն, օտարլեզուներ, ինչպես նաև Microsoft Office։ Էլբակյան կրթահամալիրը տալիս է արդի մասնագիտություններ, որակյալ կրթություն։ Էլբակյան կրթահամալիրի հեռախոսահամարն է 096 88 88 44։ Էլբակյան կրթահամալիրը տալիս է նոր հնարավորություններ և որակյալ կրթություն, օգնում է ոլորտում լինել առաջինը կամ առաջին ներից մեկը։ Էկոփեն ապրանքանիշն էլ իր հերթին նպաստում է շրջակա միջավայրի պահպանմանը։ Ինես Ասուքյասյան, Հարութ Ապրեսյան, Երկիրն այսօր։ Շարունակեք մնալ մեր եթերում և հետևել եղանակային կանխատեսումներին, իսկ ես ձեզ մաղթում եմ ջերմ և բարձր տրամադրություն անկախ եղանակային կանխատեսումներից։ Կհանդիպենք 22:30-ին մեր ամփոփիչ թողարկմանը։